Արդյոք տեղյակ եք սահմանադրական բարեփոխումների մասին։ Տեղյակ եմ։ Տեղյակ եմ։ Ոչ։ Այնքան որ ինչքան որ։ Ոչ մի սահմանադրություն էլ այս երկրում չաշխատի։ Մի քիչ շատ չէ։ Ոչ այնքան լրիվ, բայց մոտավորապես գիտեմ։ Տեղյակ եմ, ուղղակի։ Այնքան որ։ Ըստ ձեզ ինչ է նախատեսվում այս բարեփոխումների շրջանակներում։ Ժողովրդին ի վնաս ժողովրդին։ Դե որ տեղյակ չեմ, չգիտեմ ինչով։ Տեղեկություն չունեմ։ Իշխանության վերածնունդ։ Ես գտնում եմ, որ դա ավելորդ կայլ է ներկա պահին, որտեղ նախարարչինը մեր սահմանադրությունը գործող լիարժեք բավարարում է Հայաստանի Հանրապետության ներկա կարգավիճակին և փոփոխության որևէ կարիք չկա։ Ես չգիտեմ, բայց ուզում եմ այնպեսի բան նախատեսվի, որ ի օգուտ լինի ժողովրդին։ Արդյունքում պիտի բարեկեցություն լինի, բայց նորից եմ ասում, թերահավատությամբ եմ լցված։ Ես դեմ եմ ամբողջովին այդ բարեփոխումներին։ Արդյոք սահմանադրական բարեփոխումների մասին լիարժեք տեղեկություն է տրամադրվում հանրությանը։ Չեմ կարծում։ Ոչ լրիվ։ Ոչ։ Բացարձակ տեղեկատվություն չի տրամադրվում։ Հանրությունը լավ էլ գիտի, բանի տեղը չել դնում։ Չէ, չի տրվում։ Ոչ։ Ոչ, իհարկե ոչ։ Ինչ միջոցներով պետք է տեղեկացվեն քաղաքացիները այս բարեփոխումների մասին, որ դրանց իմաստը հասանելի լինի հանրությանը։ Անպայման բոլոր, այսինքն լրատվական ծառայությունները պետք է ներկայացնեն ստում այդ ամենը։ Լրատվության, հեռուստացույցով, ռադիոյով, մամուլով, հասարակական լրատվական բոլոր միջոցներով, քննարկումներով։ Այցի գնան աշխատանքի վայրերը, որտեղ հնարավոր է, որ ժողովուրդը տեղյակ լինի։ Հեռուստացույց եւ ռադիո թերթ ի վիճակի չեն գնելու։